ողջույն սիրելիներս։ Ինչպես գիտենք, Լուսինն ազդում է մեր կյանքի, մեր առօրյայի եւ մեր էմոցիաների վրա։ Ինչ քանի անգամ է դիմում են այս մասին, թե ինչպես գտնել որևէ իր լուսնային այս կամ այն օրը։ Ցանկանում եմ նշել, որ դա լուսնային օրերի հետ կապ չունի, այլ լուսնի դիրքով է պայմանավորված, թե այդ օրը, երբ կորցրել եք որևէ իր, լուսինը որ նշանում է գտնվել, այլ ոչ թե որ լուսնային օրն է եղել։ Եվ ես այսօր կփորձեմ ձեզ օգնել այդ հարցում։ Լուսինը գտնվելով կենթանակերպի նշաններում կարող է զգուշացնել հիվանդությունների նկատմամբ առավել խոցելի օրգանների մասին։ Եվ ես այդ մասին մշտապես, երբ որ նշում եմ Լուսինը երբ է լինում այս կամ այն նշանում, նշում եմ, թե որ օրգաններն են ավելի խոցելի։ Ես այդ մասին ամեն 2 օրը մեկ տեսանյութում նշում եմ տվյալ օրգանների մասին։ Լուսինը նաև հուշում է, թե ինչպես գտնել կորած իրը։ Լուսինը ցույց կտա որոնման ուղղությունը եւ կասի ձեզ կորստի վայրը։ Լուսնի հենց թաքնված կողմն էլ դա է, որ պարզաբանում եւ լուսավորում է այն, ինչ մթության մեջ է։ Եվ այսպես անցնենք արդեն նշաններով։ Լուսինը խոյում, եթե կորցրել եք այդ օրը։ Հիշեք, արդյոք այդ օրը դուք եղել եք այնպիսի վայրերում, ինչպիսիք են սպորտային ակումբը, վարսավիրանոցը, հացատունը, մսի կամ շինանյութի խանութը։ Եղել եք արդյոք շին հրապարակի, որևէ տեխնիկայի կամ ձուլարանի մոտ։ Նման օրերին ձեր ուշադրությունը կարող էր զբաղեցնել մեքենայի վերանորոգումը։ Դրա համար ստիպված էիք, օրինակ, այցելել ավտոտեղ սպասարկման կետ կամ որևիցե սպասարկման կետ։ Մտածեք, թե արդյոք ստիպված էիք եղել այցելել ատամնաբուժի կամ վիրաբուժի սենյակ։ Եթե իրը կորել է տանը, մտեք սենյակ, որտեղ պահվում են կենցաղային գործիքներ, պղինձ, երկաթ եւ սուր առարկաներ։ Ստուգեք վառարանի, ծխնելույզի, կրակի, բուխարի, մոխրամանի, ծխախոտի եւ լուցքու մոտ գտնվող տարածքը։ Նայեք պահարաններում եւ կոմունալ սենյակներում, որտեղ պահվում է փոց, խկացին կամ խոթհնձիչը։ Ուշադրություն դարձրեք առաստաղների մոտ գտնվող վերին դարակներին, ձեռնահարկի շրջակայքին եւ տանիքին։ Կարմիր, նարնջագույն կամ այս գույների երանգներ ունեցող ցանկացած բան կարող է նաև ցույց տալ կորստի տեղը, լինի դա խոհանոցի դարակները, բազկաթոռը կամ լամպի երանգը։ Խոյ կենթանակերպի նշանը ցույց է տալիս, որ ձեր կորուստը գտնվում է ինչ-որ մեկուսի վայրում, մետաղական առարկաների կամ կրակի մոտ։ Սկսեք ձեր որոնումը միջնահարկերով, զգեստապահարաններով եւ որևիցե դարակներով։ Եթե կամ նաեւ կամոտ, եթե ունեք տանը կամոտով։ Եթե դեռ չեք կարողանում գտնել իրը, ուշադիր ստուգեք կահույքի տակ գտնվող տարածքը, ռադիատորի եւ պատի միջև եղած անկյուններն ու ճեղքերը։ Որտեղ փնտրել տանից դուրս։ Եթե գիտեք, որ իրը կորել է տնից դուրս, գնացեք ձեր երթուղու ամենաթեժ կետերը, այնտեղ, որտեղ որ եղել եք։ Խոյը կրակի նշան է եւ դա հուշում է, ձեր անհայտ կորածը գտնվում է տաք վայրերում՝ սաունա, բաղնիկ, ֆիթնես կենտրոն, հացաբուլ կեղեն եւ այլն նման վայրերում, արտադրամասերում։ Եթե օրինակ այդ օր գնացել եք հաց եք գնել։ Եթե նախորդին այցելել եք հիվանդանոց կամ բուժ հաստատություն, ապա անպայման այնտեղ էլ փնտրեք։ Եվ եւս մեկ բան, ընտանիքի անդամներին պետք չէ ներգրավել որոնման մեջ, միայն դուք ինքներդ կարող եք գտնել ձեր ունեցածը։ Եվ Լուսինը ցուլում է։ Պետք է հիշել, արդյոք այդ օրը այցելել եք հագուստի խանութ, ոսկերչական խանութ, նվերների կամ շքեղ ապրանքների խանութ, գորգերի կամ թանկարժեք գործվածքների խանութ։ Հավանաբար այդ օրը դուք այցելել եք երաժշտական սրահ, օպերային թատրոն կամ այցելել եք պարասրահ։ Այս դեպքում մոռացված կամ կորցրած իրը կարող է մնալ այդ վայրերից մեկում։ Հավանական է նաև, որ այդ օրերին դուք ցանկացել եք թարմ օդ շնչել, իսկ հետո կորցրած իրը կարող է հայտնվել ձեր սիրելի ծառի մոտ, այգում կամ տան այգում, նաև որևիցե դաշտում, եթե գնացել եք եւ նստել այնտեղ։ Հնարավոր է նաև, որ ձեր ուշադրությունը զբաղված է եղել դրամական խնդիրների լուծումով, եւ կորցրած իրը կարող է մնալ այնպիսի վայրում, ինչպիսիք են բանկը, գրավատունը, գումար տրամադրող կազմակերպությունը կամ մոտակա բանկոմատը։ Այնուամենայնիվ, եթե դա սովորական աշխատանքային օր էր
Եվ դու գրեթե ամբողջ ժամանակն անցկացրել եք գրասենյակում, ապա փնտրեք կորածիրը հենց գրասենյակի փափուկ կահույքի մեջ, հատկապես այն կյուններում։ Այդ իրը կարող է հենց այնտեղ լինել։ Բայց եթե կորածիրը ամենայն հավանականությամբ գտնվում է տան ինչ որտեղ, ապա սկսեք ձեր որոնումը հանգիստ թույլ լուսավորված սենյակում, ցածր առաստաղով։ Նայեք սունդուկում, պահարաններում, կամոդում, այն վայրերում, որտեղ պահվում են ձեր խնայողությունները եւ կանխիկ գումարը։ Եթե տանը երաշտական գործիք կա, նայեք նրա մոտ, նայեք պատյանի մեջ, ստեղնաշարի ծածկույթի տակ։ Համոզվեք, որ կորցածիրը չի գլորվել, օրինակ, դաշնամուրի հետևում։ Ստուգեք մառանները, սննդի պահեստավորման վայրերը եւ սննդի պաշարները։ Մի անտեսեք տուփերը, պայուսակները եւ դրամապանակները։ Կամոդում եւ թղթադրամները, նաեւ պահելու համար նախատեսված տուփերը։ Ստուգեք ձեր հագուստի գրպանները, նայեք ձեր դրամապանակի մեջ նաեւ։ Ուշադրություն դարձեք սենյակների ստորին եւ միջին դարակներին, սալիկապատ հատակով սենյակներին, հատակին մոտ տարածությանը եւ հիմքին, անկյուններին։ Թող ձեր ուշադրությունը գրավի այն ամենը, ինչ ներկված է նուրբ կապտավուն երանգներով։ Շատ դժվար է լուսինը ցուլում գտնված ժամանակ կորցածիրը գտնելը, քանի որ տան կեսը պետք է շուռ տակ։ Տանը ուշադիր ստուգեք հատակները, կորցածիրը կարող է հեշտությամբ ընկնել կամ գլորվել ինչ որտեղ։ Լուսինը եկվորյակում, եթե ձեր իրի անհետացման պահին լուսինը եղել է եկվորյակների կենդանակերպում, ապա պետք է հիշել, արդյոք այդ օրը այցելել է գրախանութ, փոստային բաժանմունք, գրադարան, դպրոց, ինստիտուտ, խորացված վերապատրաստման դասընթացների, դասախոսությունների սրահ կամ որևէ այլ ուսումնական վայր։ Եթե ստիպված եք շատ շարժվել, լինել երթուղային կայարանում կամ կանգառում, բենզալցակայանում կամ այլ սպասարկման կայանում, այս դեպքում հնարավոր է, որ բացակայողիրը մոռացվել է կամ մնացել է հենց այդ վայրերից մեկում։ Կորստի վայրը կարող է լինել ձեր հարևանների, եղբոր կամ քրոջ հարազատների տունը, ում այցելել եք այդ օրը, ինչպես նաև ավտոտնակը, մեքենան, ավտոբուսը, ճանապարհին մոտ նստարանը, ցուցատախտակի մոտ գտնվող տարածքը։ Հեռախոսը կարող է պահանջել ձեր ուշադրությունն այդ օրը, երբ դուք ստիպված լինեք լիցքավորել ձեր հաշիվը գնելով հեռախոսային քարտ կրպակից կամ զանգահարելով հեռախոսի որևիցե այն խցիկից, որտեղ որ զանգահարում են։ Այս դեպքում բացակայողիրը կարող է հայտնվել հենց այդ վայրում։ Եթե տանը ինչ-որ բան է կորել, սկսեք ձեր որոնումները միջանցքում։ Բարձրացեք ննջարան տանող աստիճաններով, նայեք հեռախոսին, սուրճի սեղանին, գրքերի և թերթերի մեջ։ Զգուշորեն ստուգեք գրասեղանի դարակները, գրադարակները, գրասենյակային պարագաները, մատիտներ և գրիշներ պահված վայրերը, որտեղ որ դրանք եք պահում։ Մի մոռացեք ստուգել այն հատվածները, որտեղ պահվում են կարևոր փաստաթղթեր, նամակներ, նշումներ կամ թղթեր։ Ստուգեք այն թղթապանակները, որտեղ պահվում են պայմանագրերը, անձնագրերն ու ծննդյան վկայականները, հեռախոսահամարներով նոթատեր դրը նույնպես։ Մի մոռացեք ձեր պայուսակի և համակարգչի սեղանի, ավտոտնակի և բնակարանի բանալիները պահելու վայրի մասին, ինչպես նաև ձեր բջջային հեռախոսի և պլանշետի մասին։ Պետք է փնտրել աստիճանների մոտ, ինչպես նաև բարձր մակերեսների մոտ, վերելակներում և միջանցքներում, փոստարկղում նույնպես։ Հարցրեք նաև ձեր հարևանուհիներին, նրանք իսկապես կարող են օգնել։ Եթե ձեր որոնումը սկսել եք այն ժամանակ, երբ լուսինը գտնվում էր եկվորյակների նշանում, անպայման օգնություն խնդրեք ձեր ընտանիքից։ Ամենայն հավանականությամբ նրանցից մեկը տեսել է, թե որտեղ է անհետացել իրը։ Ուշադրություն դարձրեք բոլոր սենյակներին և ցանկացած առարկայի, որոնք ունեն դեղին գույն կամ դեղնավուն տոն։ Լուսինը խեցգետնում։ Եթե ձեր իրի անհետացման պահին լուսինը եղել է խեցգետնի կենդանակերպում, ապա դուք պետք է հիշեք, այդ օրը այցելել եք հացի փուռ, մթերային կամ կաթնամթերքի խանութ։ Հավանաբար դուք այցելել եք լվացքատուն կամ սպասարկման կենտրոն, երևէ երեխային եք վերցրել մանկապարտեզից կամ նաև դպրոցից։ Հնարավոր է նաև, որ այդ օրը ճաշել եք հասարակական շենքում, այցելել սրճարան կամ նաև ռեստորան։ Այս դեպքում կորածիրը կարող էր մոռացվել կամ թողնվել հենց այդ վայրերից մեկում։ Եթե կորցածիրը գտնվում է տանը, սկսեք ձեր որոնումը ճաշասենյակից կամ խոհանոցից։ Ստուգեք լոգարանը կամ լվացքատունը։ Զգուշորեն ստուգեք պահարանները, հատկապես այն դարակները, որտեղ պահվում են խոհանոցային պարագաներ,
ճենապակ է եւ արծաթյա իրեր։ Մի անտեսեք մանկական սենյակը, ինչպես նաեւ պահարանը։ Ստուգեք լվացարանների եւ խողովակների մոտ գտնվող տարածքները, ինչպես նաեւ բազմաթիվ պատուհաններով տարածքները։ Այն տարածքները, որտեղ կարող են պահվել խողովակներ, պոմպեր, ձկնորսական պարագաներ եւ այլ ձկնորսական սարքավորումներ։ Եթե ձեր տան մոտ որևէ իրեք կորել, ապա ուշադրություն դարձեք շրջակա ջրային տարածքներին։ Թող ձեր ուշադրությունը գրավի առուն կամ լիճը, ջրհորը կամ կեղտաջրերով լիճը։ Մի անտեսեք այգու նստարանը, պիկնիկի սեղանը կամ շատրվանը։ Կորուստը կարող է լինել կանաչ, բեժ կամ կրեմի երանգներով ներկված վայրերում եւ առարկաների մոտ։ Եթե գիտեք, թե ինչպես գտնել կորած, եթե չգիտեք իհարկե, թե ինչպես գտնել կորածիրը, անպայման դիմեք ձեր ընտանիքին օգնության համար, քանի որ միասին դուք կվերադարձնեք կորցրածը բառացիորեն հաշված ռոպեների ընթացքում։ Եթե դեռ չեք գտել ձեր հոգեհարազատիրը, ստուգեք ձեր կամոդների եւ սպիտակեղենի դարակներում պահարանները հագուստով եւ տուփերը, այնտեղ որտեղ որ հագուստն է եւ տուփերը կտեղադրում, որտեղ նաեւ պահում եք հնաոճ իրեր, կամ ձեր սիրելի բազմոցի շրջակայքում, ում նաև հատակին։ Մի անտեսեք, մի անհանգստացեք, շատ շուտով կորցրածը անպայման կվերադառնա ձեզ մոտ։ Եթե դուք չեք կարողանում գտնել այն տանը, ձեր ընկերները կգտնեն, որից հետո նրանք կտեղեկացնեն ձեզ։ Լուսինա Արյուծո։ Եթե անհետացման պահին Լուսինը գտնվում էր առուցի կենթանակերպի նշանում, ապա հիշեք, արդյոք նախորդ օրը ինչ-որ զվարճանքի վայրում եք եղել, օրինակ թատրոնում, սպորտային ակումբում կամ նաև գոլֆի դաշտում։ Հավանաբար դուք այցելել եք բար կամ պանդոկ, երեկոն անցկացրել եք ռեստորանում կամ հայտնվել կազինոյում։ Հնարավոր է, սակայն, որ նման օրերին ցանկացել եք ավելի շատ ուշադրություն դարձնել երեխաներին եւ նրանց հետ գնացել եք կենդանաբանական այգի կամ կրկես, օրինակ այցելել եք խաղահրապարակ, լողավազան կամ լողապ։ Հնարավոր է նաև, որ երեխաներից մեկը ձեզ խնդրել է գալ իր պարային մրցույթին, թատերական ներկայացմանը կամ ուրախացնել իր թիմին սպորտային մրցույթում։ Մեկ այլ տարբերակ կարող է լինել կառավարության շենքը, որտեղ դուք կարող եք հայտնվել հերթապահության մեջ։ Այս դեպքում կորցրած իրը կարող է հայտնվել նշված վայրերից մեկում։ Եթե վստահեք, որ իրը կորել է տանը, ապա առաջին հերթին ստուգեք հյուրասենյակն ու մանկական սենյակները, ինչպես նաև բաց դեղնավոն երանգներով ներկված սենյակները։ Հարցրեք երեխաներին, արդյոք նրանք հանդիպել են կորած իրին հետ։ Երևի նրանցից մեկը տեսել է նրան, թող նրանք էլ նայեն իրենց խաղալիքների ու ամեն տեսակի նվերների մեջ։ Զգուշորեն ստուգեք բուխարիի տարածքը, շրջակայքը, ինչպես նաև ջեռոցի կամ վառարանի մոտ։ Բաց մի թողեք հանդեսությունների սենյակը, եթե ունեք նման տեղ եւ դահլիճ։ Ուշադիր նայեք թանկարժեք իրերի շուրջը, հատկապես ոսկյա եւ ոսկեզոծ իրերը։ Նայեք մատանիներով եւ ապարանջաններով տուփերի մեջ։ Իրը կարող է լինել ննջասենյակում, ինչպես նաեւ այն վայրերում, որտեղ դուք ստեղծագործում եք։ Հաճախ այս լուսնային օրը անհետացած իրերը հանդիպում են մանկական խաղալիքների կամ ինտերիերի պարագաների մեջ։ Եթե կորցրած իրը մեծ չէ, փնտրեք այն զարդատուփերում։ Եթե վստահեք, որ իրը կորցրել եք տանը կամ տանից դուրս, գնացեք ժամանցի եւ մշակութային ժամանցի վայրեր՝ սրճարան, թատրոն, պատկերասրահ, սպորտային ակումբ եւ այլն։ Հնարավոր է, որ իրը կորել է ճանապարհին, այնպես որ ուշադիր նայեք ձեր ոտքերի տակ։ Ցավոք դուք չեք կարողանա արագ գտնել ապրանքը իրը, եթե կորցրած իրը նյութական կամ մտավոր առումով շատ արժեքավոր է ձեզ համար, ուշադիր վերլուծեք ձեր գործողությունները։ Առուց կենդանակերպի նշանը հուշում է, որ այս պահին ինչ-որ բան սխալ է կանում։ Տանը, բացակայող իրը, հավանաբար թաքնված է, որտեղ դուք սովորաբար զվարճանում եք, տոնակատարություններ եք նշում կամ շփվում ընտանիքի կրտսեր անդամների հետ, այսինքն հյուրասենյակում նաև կարող է լինել մանկապարտեզում կամ մանկական խաղասենյակում, եթե այդպիսին կան։ Լուսինա Կույսում։ Եթե անհետացման պահին Լուսինը գտնվում էր կույսի կենդանակերպում, ապա պետք է հիշեք, թե արդյոք նախորդին դուք հնարավորություն ունեցել եք այցելել մթերային խանութ, հանրախանութ, հաշվապահական գրասենյակ կամ բժշկի գրասենյակ։ Հնարավոր է, որ ձեր սիրելի ընտանի կենդանին հիվանդացել է եւ դուք ստիպված եք եղել այցելել անասնաբուժին մոտ կամ պարզապես գնացել եք ձեր ընտանի կենդանու հետ դաշտում կամ պարտեզում զբոսնելու։
Հնարավոր է, որ լուսնի ազդեցությունը կուշնշանում ձեզ դրդեց առողջ ապրելակերպ վարելու ցանկություն և հետևաբար այցելելեք դեղատուն կամ նույնիսկ համաճարակային կայան, իսկ լավ կյանքով ապրելու ցանկությունը հանգեցրել է նրան, որ ձեր գրասենյակը մաքրեք ամբողջովին։ Այդ դեպքում իրը կարող է կորած գտնվել հենց այդտեղ։ Նաև եթե մաքրել եք գրասենյակը, հնարավոր է նաև աղբամանում։ Եթե վստահ եք, որ կորուստը տանն է, ապա սկսեք ձեր որոնումը տան սենյակից, որն օգտագործվում է որպես գրասենյակ կամ վարձակալության համար նախատեսված սենյակ։ Եթե տանը հիվանդ կա, ուշադրություն դարձրեք նրա դեղերի սեղանին։ Նայեք նաև մարզասրահում կամ մարզվելու համար նախատեսված իրերի դարակում։ Եթե տանը կան ընտանի կենդանիներ, ուշադիր ուսումնասիրեք այն վայրերը, որտեղ նրանք ապրում են, քնում են։ Մի անտեսեք բոլոր տեսակի պատի ներսում հավաքված դարակները և միջնահարկերը։ Եթե փաստաթուղթ կամ անհրաժեշտ գրառում եք կորել, ստուգեք թղթապանակը, գրասեղանի դարակներում, թերթեք նոթատետրը։ Եթե տանը օգնող ունեք, նորից հարցրեք նրանց։ Օգնող դա, երբ որ օգնում են ձեզ տան հարցերում, մաքրություն են անում և նաև դայակ։ Հնարավոր է, որ նա գիտի կորստի վայրը։ Եթե հավանական է, որ տան մոտ է իրը կորել, ապա ստուգեք բակի այն տարածք, որտեղ գտնվում է շանտունը, ավտոտնակը կամ կոմունալ սենյակը, եթե իհարկե դրսում է գտնվում։ Թող ձեր ուշադրությունը գրավի նաև այն ամենը, ինչ կա կամ ներկված է աշնանային երանգներով և երկրային գույներով։ Եվ որտեղ նայել տանը նաև, հավելյալ կորցրած իրը ապահով կերպով թաքնված է ձեր աչքից, այնպես որ փնտրեք այն ամենադժվար և հեռավոր վայրերում։ Ապրանքը կարող է լինել գորգի տակ, ծանր կահույքի հետևում կամ նույնիսկ աղբամանի մեջ։ Ցավոք, կորցրած իրը, երբ լուսինը գույսում է, շատ դժվար է գտնել։ Հաճախ նման կորուստները հայտնաբերվում են երկար տարիներ անց։ Լուսինը կշերքում, եթե անհետացման պահին լուսինը եղել է կշերք նշանում, ապա պետք է հիշել, արդյոք այդ օրը այցելել եք նորաձևության ստուդիա, գեղեցկության սրահ, բանկ, թե օրինակ կահույքի խանութ։ Հնարավոր է, որ նման օրը ցանկանայեք դիտել թատրոնի ներկայացում, այցելել արվեստի պատկերասրահ կամ նույնիսկ գնալ օպերա։ Մեկ այլ տարբերակ կարող է լինել դիվանագիտական հանդիպումը կամ ընդունելությունը։ Այս դեպքում բացակայողը կարող է մնալ հենց կորել նաև այդ վայրերից մեկում։ Եթե վստահ եք, որ իրը կորել է տանը, սկսեք ձեր որոնումը ամուսնական ննջասենյակից։ Նաև ստուգեք սենյակները, որոնք կարող են պարունակել երաժշտական գործիքներ և արվեստի գործեր։ Հարցեք ձեր ամուսնուն կամ կնոջը։ Օգնության համար նա կարող է իմանալ, թե որտեղ է կորած իրը։ Փնտրեք նաև աքսեսուարների մեջ, հատկապես նրանց, որոնք կարող են կապված լինել ձեր սիրելի գործունեության կամ հոբիի հետ։ Կորած իրը կարող է հայտնվել այնտեղ, որտեղ հագուստ է կախված։ Ստուգեք բազմոցները, բազկաթոռները, բարձրացրեք բազմոցի բարձերն ու ծածկոցները։ Իրը կարող է լինել նաև կահույքի անկյուններում, դարակներում կամ կամոդի անկյունում։ Եթե փոքր իր եք կորել, ստուգեք նաև ոսկերչական արկղերը և տուփերը։ Մի անտեսեք ձեռնահարկը, վերին սենյակները և պահարանները։ Նայեք ձեր սպիտակեղենի պահարանի դարակներում։ Եթե կորստի օրը տուն էիք մաքրում, ապա բացակայողը կարող է մնալ պահարաններում կամ այնտեղ, որտեղ որ մաքրող սարքավորումներն են, այնտեղ փոշեկուլ և այլն։ Եթե իրը կորել է տան մոտակայքում կամ տարածքում քայլելիս, ապա այն կարող է հայտնվել ծաղկած այգում, խճաքարի մոտ, խճաքարի վրա, մարգագետնի վրա գտնվող սեղանի կամ աթոռների վրա։ Թող ձեր ուշադրությունը գրավի այն ամենը, ինչ ունի պաստելային գույներ, կապույտ գույներ և նման երանգներ, կապույտի տարբեր երանգները, որտեղ նայել տանը։ Դուք ամենայն հավանականությամբ ձեր իրը գցել եք ննջասենյակում, այնպես որ սկսեք ձեր որոնումը այնտեղ։ Լավ ստուգեք մահճակալը, գուցե կորուստը կորել է բարձերի կամ վերմակների մեջ։ Եթե ձեր որոնումը ոչ մի արդյունք չի տալիս, փնտրեք ապրանքը կենցաղային մանրուքների, ձեր ամուսնու նվերների և զարդերի մեջ։ Եթե որևէ իր կորել է հենց տանից դուրս, փնտրեք այն ձեր ընկերների բնակարաններում։ Նաև կորուստը կարող է սպասել ձեզ այն վայրում, որտեղ դուք հանդիպել եք ձեր սիրելիի հետ՝ կինոթատրոնում, սրճարանում, այգում և այլն։ Դուք անպայման կգտնեք ձեր իրը։
Շատ շուտով դուք կամ կհիշեք, թե որտեղ եք թողել այն, կամ էլ լուր կստանաք սիրելիներից, ովքեր գտել են ձեր իրը։ Երբ Լուսինը կարիճում, եթե անհետացման պահին Լուսինը կարիճի կենթանակերպում էր, ապա փորձեք հիշել, թե արդյոք անհետացման օրը դուք եղել եք այնպիսի հաստատություններում, ինչպիսիք են հարկային գրասենյակը, բանկային գրասենյակը կամ ապահովագրական ընկերությունը։ Հավանաբար դուք այցելել եք մերսման սրահ, վիրաբուժի սպասասրահ կամ ատամնաբուժի գրասենյակ։ Հնարավոր է, որ անհրաժեշտ է եղել թաղման բյուրոների հետ կապված հարցեր լուծել կամ այցելել եք մսագործական խանութ կամ ինչ-որ լքված տուն։ Այս դեպքում բացակայողիրը կարող է մնալ կամ կորել հենց այդ վայրերից մեկում։ Հնարավոր է, որ այդ օրերին ստիպված էիք աղբահանել։ Այս դեպքում կորստի տեղը կարող է լինել և ջրհորը, և աղբակույտը։ Եթե վստահ եք, որ իրը կորել է տնից դուրս, ապա ուշադրություն դարձրեք այն հատվածներին, որտեղ կարող է լինել կանգուն ջուր, կանգնած ջուրը, ոչ թե հոսում է, կամ ճահիճ, հեղեղված թափոններ, ինչպես նաև տարբեր ջրային մարմինների մոտ գտնվող տարածքներ։ Այգում փնտրեք տարածքներ, որտեղ հիմնականում փտած հող կա, մշտադարար ծառեր և բուսականություն և փշոտ թփեր, եթե իհարկե այցելել եք նման վայրեր։ Տանը սկսեք ձեր որոնումը լոգարանում և զուգարանից, նաև լվացքատնից։ Բացակայողիրը կարող է հայտնվել կեղտոտ լվացքի զամբյուղում, ստուգեք նաև աղբամանը։ Բացակայողիրը կարող է հայտնվել կոյուղու խողովակում կամ այնտեղ, որտեղ գտնվում է աղբը։ Մի անտեսեք դատարկ սենյակները, ինչպես նաև պահարանները, որտեղ կարող են պահվել չվճարված հաշիվները։ Նայեք գաղտնի դարակները և գաղտնի վայրերը, ինչպես նաև պահարան, եթե այդպիսին կատանա։ Թեկուզ սեյֆ։ Բացակայողիրը կարող է գտնվել մուգ կարմիր, բալի, գինու կամ մանուշակագույն ներկված առարկաների մոտ։ Ավելի լավ է միայնակ կորած իրը փնտրեք, քանի որ դրսի օգնությունը դժվար թե արդյունավետ լինի։ Ցավոք իրը շուտով չի գտնվի, կամ գուցե դուք կորցրել եք ընդմիշտ։ Բայց մի տխրեք, ըստ լուսնային օրացույցի, շատ շուտով դուք ավելի արժեքավոր և կարևոր բան ձեռք կբերեք կորած իրի դիմաց։ Լուսինը աղեղնավորում։ Եթե անհետացման պահին Լուսինը աղեղնավորի կենթանակերպում էր, ապա պետք է հիշել, արդյոք այդ օրը եղել եք ուսումնական հաստատություններում, ինչպիսիք են համալսարանը կամ քոլեջը, կամ այցելել եք գրադարան, դասախոսությունների սրահ, գիտնականների տուն կամ գրախանութ։ Հնարավոր է, որ նման օրը ստիպված լինեիք այցելել տաճար կամ եկեղեցի, այցելել դատարան կամ փաստաբանական գրասենյակ։ Այլ տարբերակները կարող են ներառել տարբեր հասարակական վայրեր, հատկապես ինչպիսիք են բանկետների սրահը, խաղատունը, ձիարշավարանը կամ մրցուղին։ Այս դեպքում կորած իրը կարող էր թողնել հենց կամ մոռացել էիք նման վայրում։ Եթե իրը կորել է տանից դուրս կամ որևէ այլ տարածքում, օրինակ բնության գրկում քայլերից, ապա թող ձեր ուշադրությունը հրավիրի այն տարածքների վրա, որտեղ ձիերը արածում են։ Տարածքներ, որտեղ աճում են խոշոր ծառեր, ինչպիսիք են կաղնին կամ թխկին, եթե իհարկե այնտեղ եղել եք դուք։ Եթե չեք եղել, բնականաբար ոչ ոք չեր տանի այնտեղ։ Եթե իրը կորել է տանը, ապա սկսեք ձեր որոնումը վերին սենյակներից, վերևի, եթե ինչ-որ ձեռնահարկներ ունեք, մի քանի հարկանի։ Ստուգեք տան ամենամեծ սենյակը, ինչպես նաև այն, որտեղ թանկարժեք կահույք կա, որտեղ հյուրեր են ընդունում։ Ստուգեք բուխարի մոտ գտնվող տարածքը։ Ուշադրություն դարձրեք գրադարակներին։ Իրը կարող է լինել գրապահարանում, աղոթագրքերի, տարբեր հիշեցումների, ինչպես նաև մանկական դասագրքերի, համակարգչային խաղերով ձայնաերիզների, արկածների ու հեռավոր երկրների մասին գրքերի մեջ։ Եթե տանը կամ կան ընտանի կենդանիներ, ապա կորած իրը կարող է հայտնվել նրանց մշտական կամ սիրելի բնակավայրերից մեկում, ինչպես նաև բրդյա իրերի կամ տրիկոտաժի մեջ։ Գույնի հղումները կարող են լինել ցանկացած մանուշակագույն և դրա երանգները, ինչպիսիք են մանուշակագույն կապույտի խփող մանուշակագույնը, յասամանագույն կամ գինոգույն։ Այդ տարածքներում փնտրեք կամ այդ գույների կողքին։ Իրը գտնվում է ամենապայծառ և ընդարձակ սենյակում։ Ամենայն հավանականությամբ այն կորել է ամենաթանկ և արժեքավոր իրերի մոտ, զարդերի տուփի մոտ, զարդերի տուփի մեջ, շքանշաններով և պարգևներով դարակներում, հնաոճ իրերի մեջ, հնաոճ բյուրեղով բառում, չգիտեմ դեռ մարդիկ ունեն այդ բառերից, թե ոչ։ Կարելի նաև կորած իրը փնտրել աստիճանների մոտ,
կամ պատշգամբում։ Փնտրման մեջ ներգրավեք ընտանիքի ամենաերիտասարդ անդամին, ով արագ կհաղթահարի առաջադրանքը, որտեղ նայել տանից դուրս։ Այս լուսնային շրջանի կորուստներն առավել հաճախ հանդիպում են ուսումնական հաստատություններում, դասասենյակներում, գրադարաններում, վարելու դասընթացներում, եթե գնացնեք մեքենա եք սովորում վարել, նաև այդ մեքենայի մեջ եք կորցրել եւ այլն։ Եթե ձեր կորուստի օրը չեք այցելել այս հաստատություններ, այլ այցելել եք դատարան կամ նոտարական գրասենյակ, անպայման այնտեղ փնտրեք ձեր իրը։ Նաև ձեզ համար թանկ ապրանքը կարող է լինել բենզալցակայաններում եւ տրանսպորտի հետ կապված վայրերում, կանգառներում, երթուղային կայարաններում, օդանավակայանում եւ այլն։ Կորածիրը ամենայն հավանականությամբ կվերադարձվի ձեզ, սակայն դա տեղի չունենա այնքան արագ, որքան որ ցանկանում եք։ Լուսինն այդեղ ջուրում։ Եթե կորստի պահին լուսինը եղել է այդեղ ջուրի կենթանակերպում, ապա պետք է հիշել, թե արդյոք չեք կարող իրը թողնել ձեր աշխատավայրում, արդյոք այցելել եք ձեր ծնողների տուն այդ օրը, ինչպես նաև որևէ պաշտոնական հաստատություն, օրինակ դատարանի շենք, քաղաքապետարան, թաղման բյուրո կամ ոստիկանական բաժանմունք։ Երևի կանգ եք առել եկեղեցու բակում, այցելել եք գերեզմանատուն, քայլել եք քաղաքական աղբավայրի կամ քարանձավի մոտ։ Այս դեպքում հնարավոր է, որ բացակայողիրը կարող էր մնալ հենց կորել այդ վայրերում։ Եթե համոզված եք, որ իրը կորել է տանից դուրս, ապա ուշադրություն դարձեք այն վայրերին, որտեղ կարող են լինել փշոտ թփերի թավուտներ, հին ծառեր, լքված տարածքներ, դատարկ տարածքներ, դատարկ տներ, մոռացված եւ լքված աղբ, հանքերի մոտ գտնվող տարածքներ եւ քարհանքեր, եթե իհարկե այցելել եք նման վայրեր։ Տանը սկսեք ձեր որոնումները հին, մաշված կահույքով սենյակներում, որտեղ կան կաշվի առարկաներ կամ աթոռներ եւ որտեղ ամենայն հավանականությամբ կա խառնաշփոթ։ Ստուգեք դարակները, որտեղ սպասքն է։ Ստուգեք սենյակները, որտեղ ապրում են ընտանիքի տարեց անդամները։ Սառնարանի, սառցախցիկի եւ օթորակիչի շրջակայքը։ Նաև թող ձեր ուշադրությունը հրավիրի բոլոր դժվարամատչելի վայրերի վրա, հատկապես հատակին, հիմքի մոտ, նաև անկյունները։ Բացակայող տարը կարող է գտնվել սև, շականակագույն կամ ցանկացած մուգ գույնի ներկված առարկայի մոտ։ Տանը որոնում ամիջապես վստահեք ընտանիքի ավագ անդամներին, նրանք ավելի արագ կգտնեն կորուստը, քան մյուսները։ Նաև արժե սկսել բնակարանի այն անկյունից, որտեղ կան ամենահին իրերը, օրինակ Խրուշովի կամ Ստալինի ժամանակների ստատիկի առանձնասենյակից։ Ամենից հաճախ այս լուսնային ժամանակներում կորցադիրերը հայտնաբերվում են զգեստապահարաններում, միջնահարկներում, նկուղներում եւ սնդուկներում, որտեղ հին իրեր են պահվում։ Լուսնային օրացույցը ցույց է տալիս բարենպաստ արդյունք։ Դուք կգտնեք ձեր իրը արագ եւ առանց էական դժվարությունների։ Լուսինը ջրհոսում։ Եթե ձեր անհետացման օրը լուսինը եղել է ջրհոս կենթանակերպի նշանում, ապա հիշեք, արդյոք այդ օրը այցելել եք որևէ հետաքրքրությունների ակումբ կամ եղել եք օդանավակայանում, բենզալցակայանում կամ երթուղային կայարանում։ Հավանաբար դուք կայանել եք ձեր մեքենան ավտոտնակում կամ գնացել եք հանրային որևէ տեղ կամ կանգ եք առել մայրուղու վրա կամ ավտոկանգառներում, պարկինգներում։ Հնարավոր է, որ այդ օրը չնախատեսված բան է պատահել, օրինակ անսպասելի հանդիպում հին ընկերների հետ, նոր վայրում եք կայանել, որտեղ որ միշտ չեք կայանում, այս անգամ մեկ այլ տեղ եք կայանել, անպատե անսարք կա, մեքենան անսարք է եղել եւ ստիպված եք եղել կանգնացնել եւ այնտեղ ինչ-որ մի բան ընկել, եւ սպասարկման կետ այցելելու անհրաժեշտություն է եղել եւ կարող այնտեղ եք թողել։ Այդ դեպքում հնարավոր է, որ կորածիրը կարող էր մոռացվել կամ կորել հենց այդ վայրերից մեկում։ Եթե իրը կորել է տանը, ապա սկսեք ձեր որոնումը սենյակներում, որտեղ կան սարքեր կամ ժամանակակից սարքավորումներ։ Եթե ձեր տանը կա ստերեո համակարգ, ուշադիր նայեք այն սենյակում, որտեղ այն գտնվում է։ Շատ հավանական է, որ կորուստը գտնվի դրա մոտ կամ այնտեղ, որտեղ կա հեռուստացույց, համակարգիչ, հեռախոս, սեղանի լամպ կամ էլեկտրական լույսի որևէ աղբյուր։ Իրը կարող է կորել տեսաերիզների կամ մանկական համակարգչային խաղերի մեջ։ Եթե տանը պայթուցիկ կամ դյուրավար նյութեր են պահվում, ստուգեք արդյոք այնտեղ է գտնվում բացակայող իրերը եւ միևնույն ժամանակ համոզվեք, որ դրանք անվտանգ են։ Եթե ձեր տանը կամ բնակարանում կան սենյակներ, որոնք կահավորված են մոդեռն ոճով, ստուգեք դրանք
շատ ուշադիր, հատկապես ամենաօրիգինալ իրերի մոտ։ Խոհանոցում ստուգեք այն վայրերը, որտեղ պահվում են էլեկտրական մսաղացը կամ ցանկացած կենցաղային տեխնիկա։ Կորստի մեկ այլ հավանական վայր կարող է լինել տան վերին հարկերում գտնվող սենյակները բաց պատուհանների մոտ։ Ուշադրություն դարձեք վերին կախովի դարակներին և նաև միջնահարկերին։ Նաև ստուգեք էլեկտրական հաշվիչի վահանակների մոտ գտնվող տարածքները։ Եթե իրը կարող եք կորել որևէ սենյակից դուրս, օրինակ տան բակում կամ անձնական ձեր հողամասում, ապա ուշադիր ստուգեք ավտոտնակի մոտ գտնվող տարածքը, հենց ավտոտնակը և հենց բուն մեքենան ամբողջությամբ։ Եթե իրը կարող եք կորել զբոսանքի ժամանակ, թող ձեր ուշադրությունը հրավիրվի թարմ հերկած հողատարածքների, վերակառուցման, ճանապարհի անհարթ հատվածների և անտառի արահետների վրա։ Ուշադրություն դարձեք այն ամենին, ինչ ներկված է ակվամարին և փիրուզագույն երանգներով։ Հատկապես ուշադրություն պետք է դարձնել ոչ ստանդարտ գույների իրերին՝ ուլտրամարին, նարնջագույն և արծաթագույն։ Կարող է լինել իրանց կողքին, այնինչ որ կորել է։ Անպայման պետք է ընկերներից օգնություն խնդրեք։ Նրանք ձեզ չեն մերժի, բացի այդ, խմբով կորած իր փնտրելը շատ ավելի զվարճալի է, քան միայնակ։ Եթե որոնումը հաջողություն չի բերում, ապա կորուստը փնտրեք պատշգամբում, լոջայում և պատուհանների բացվածքների մոտ։ Անպայման նայեք կահույքի տակ, միգուցե այնտեղ է գլորվել ձեր անհրաժեշտ իրը։ Եվ որտեղ նայել, տանից դուրս նաև, տնից դուրս կորած իրը կարող է ձեզ սպասել օդանավակայանում, փոստային բաժանմունքում, ինչպես նաև ստեղծագործական վայրերում, բարի դասընթացներ, կավե մոդելավորման դասընթացներ և այլն։ Եթե կորստի օրը նման վայրեր չեք այցելել, լավ նայեք մուտքին և հարակից տարածքին, միգուցե ապրանքը վայրեք գցել ձեր բնակարանից ոչ շատ հեռու։ Կորած իրը գտնելը շատ դժվար կլինի, հնարավոր է, որ ապրանքն արդեն վերցրել է մեկ այլ անձ։ Այնուամենայնիվ մի անհանգստացեք, ձեզ լավ նորություններ են սպասվում, որոնք կստվերեն կորստի հետ կապված մտահոգությունները։ Լուսինը ձկներում։ Եթե անհետացման պահին լուսինը գտնվում էր ձկների կենդանակերպում, ապա պետք է հիշեք, թե արդյոք այդ օրը դուք եղել եք այնպիսի վայրերում, ինչպիսին են օծանելիքի կամ ալկոհոլի խանութը, ապաստարանում կամ ծերանոցում։ Երևի ստիպված եք եղել այցելել հիվանդանոց կամ դեղ գնել դեղատնից։ Հնարավոր են նաև այնպիսի տարբերակներ, ինչպիսիք են բուժման հաստատությունները, սանիտարական կամ չոր մաքրման կայանը, նաև լողավազանը։ Բայց եթե դուք ապրում եք գյուղում, ապա նախորդ օրը կարող եք հայտնվել այնպիսի վայրերում, ինչպիսիք են խոշոր կենդանիների վայրը, որտեղ որ իրենք են ախորը կամ սարայը։ Եթե ձեր հոբիները ներառում են ձկնորսություն, ապա փնտրեք ապրանքը ձկնորսական հանդերձանքի մեջ կամ ձկնորսության վայրում։ Անկայուն հողով, ճահճային կամ մեկուսի տարածքները, գետի, լճի կամ աղբյուրի մոտ գտնվող տարածքները նույնպես կարող են թաքցնել ձեր իրը։ Եթե իրը կորել է տանը, սկսեք ձեր որոնումը լոգարանում կամ լվացքատանը։ Ստուգեք այն տարածքները, որտեղ պահվում են թունավոր դեղեր։ Ստուգեք լոգարանում լվացարանները և ջրահեռացման տարածքը։ Կորցրած իրը կարող են նաև գտնվել տեսանկարահանման կամ լուսանկարչական սարքավորումների սենյակում կամ ակվարիումի մոտ։ Ձեր տան այն սենյակները և տարածքները, որոնք պարունակում են որևէ արտասովոր բան կամ թաքնված վայրեր, օրինակ չհրկիզվող պահարան, նույնպես պետք է ուշադրություն դարձնեն։ Այնտեղ պետք է ստուգեք կամ մեջը կամ կողքերը։ Ստուգեք ներկառուցված կոշիկի պահարանները և առաջին օգնության հավաքածուն դեղորայքները։ Նայեք սառը և խոնավ հատակով սենյակներին, եթե այդպիսիք կան, հնարավոր է, որ կորուստը գտնվում է հենց այնտեղ։ Որոնելիս փնտրեք ցանկացած բան, որն ունի նարդոսի գույներ, փիրուզագույն երանգներ, ինչպես նաև ջրային երանգներ, կապույտ, կանաչ, փիրուզագույն, այդպես։ Տանը ձեր որոնումը սկսեք մի թաքստոցից, որի մասին ընտանիքում ոչ մի կենդանի հոգի տեղյակ չէ։ Եթե այնտեղ ոչինչ չգտնեք, անպայման նայեք կոշիկների տուփերը։ Որքան ավելի գաղտնի լինի որոնումը, որքան քիչ մարդիկ իմանան դրա մասին, այնքան ավելի արագ այն կգտնեք։ Եվ հաջողությամբ, այնպես որ սպասեք, մինչև մենակ մնաք և միայն դրանից հետո սկսեք։
Եթե որևէ իր կորցրել եք տանից դուրս, ապա վերջերս տեղ ունեցած կիրակնորիա եկեղեցական ծառայությունը նույնպես կարող է կորստի վայր լինել։ Իրը շուտով չի գտնվի։ Ձեր որոնումը հավանաբար կբարթանա որոշ կողմնակի հանգամանքների պատճառով։ Այսքանը սիրելիներս։ Հուսով եմ կկարողանաք գտնել ձեր իրը։ Փորձված տարբերակ է, մարդիկ անգամ տեղյակ են այս մասին, ինձ շատ էին գրում և հարցնում էին, որպեսի ես նման տեղեկություն տամ ձեզ, այնպես որ ուզում եմ կարողացա այսպիսով օգնել ձեզ, օգտակար լինել, ցանկացած ժամանակ, եթե կորել է իմ լուսնային ալիքում, իհարկե այս ալիքում, որտեղ որ սա տեղադրված է, այնտեղ կան օրերը, որ կենդանակերպի նշանն է, ում է եղել լուսինը, այնպես որ կարող եք դրանով առաջնորդվել։ Այսքանը, հաջողություն ձեզ որոնումներում։